գնամ անեմ լավություն հոգիս գնահարկայություն, նախկինում դիառընթարաչին միմյանց հենց այդպես են ողջունում, սակայն այսօր այդ մասին քչերը գիտեն։ Արարատյան հայրապետական թեմի Սուրբ Աննա եկեղեցում այս տարի ևս կայացավ դիառընթարաչի նախատոնական ժամերգությունը։ Ըստ Աստվածաշնչի 40-օրական Հիսուսին տաճար բերեցին հենց այսօրը, եւ պատահական չէ, որ մինչ այսօր ծնողները 40-օրական երեխաներին բերում են եկեղեցի մկրտելու եւ հատուկ կարգ կատարելու համար։ Երբ որ Հիսուս Քրիստոսը գնում է Երուսաղեմ եւ Սիմեոն Կաթողիկոսը գնում է Քրիստոսին ընթառաջ, այդտեղից էլ առաջացել է դիառընթարաչ անվանումը տոնի։ Եկեղեցական տոնացույցի ամենավառ և շքեղ տոներից մեկի հիմքում թեև նորապսակների օրհնության խորհուրդն է, այնուամենայնիվ այն չի խանգարում բոլորին հավաքվել և մասնակցել տիսական արարողություններին։ Սա մի գեղեցիկ ավանդույթ է, որ բոլոր եկեղեցիների մոտակա տարածքում նշվում է, և սա նաև միաբանության խորհուրդ ունի, որտեղ տեսեք այսքան երիտասարդներ, որոնք ազգագրական երգեր, պարեր հյուսեցին, երգեցին այսօր մեզ համար, հենց ամբողջ իմաստը և խորհուրդը, որ այս միջոցառումը իրենց ընդգրկել էր, հավաքել էր, միաբանել էր այստեղ եկեղեցու շուրջ։ Եկեղեցու Բաքու ավանդույթի համաձայն այս տարի ևս խարույկ են վառում շուրջ բարբրնում։ Խարույկը վառելու իրավունքը տրվում է հենց այդ տարի ամուսնացած երիտասարդներին։ Հնոց ի վեր մարդիկ հավատում են, որ կրակի վրայով թրջելիս ազատվում են չարից, փոխինձով, աղանձով և այլ ընդեղենով լեցուն սկուտեղներ, տարատեսակ գաթաներ, կենաց ծար, ազգագրական երգ ու պար։ Այս ամենը ժողովրդական տոնախմբության մաս են կազմում։ Դիառընթարաչին նորապսակները գնում են դեպի Աստծո լույսը, ակնկալելով երջանկություն և պտղաբերություն։ Ինչպես հոգևոր ազգային մյուս բոլոր տոները, նշում են նաև Հայաստանի տարբեր զորամասերում։ Եկեղեցական արարողություններից հետո հավատացյալները շտապում են Աստծոլույսը և օրհնությունը հասցնել իրենց տուն։ Միլենա Մկրչյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։